Ողջույն, սիրելի ծնողներ, մի քանի գործնական խորհուրդ ձեզ։ Նախ, ամենաառաջինը խնդրանքս է, որպեսզի դուք խրախուսեք ձեր երեխային ոչ միայն ուրախ օրերի ժամանակ, այլ խրախուսեք անհաջող օրերի մեջ, որովհետև սա շատ կարևոր է որպես երեխաներ, որպես մարզիկներ ծնողների կողմից քաջալերանքի խոսք լսելը։ Հաջորդ կարևոր բանը, սիրելի ծնողներ, մի քննադատեք երեխային ոչ իմ առջև, մարզիչների առջև, ոչ իրենց ընկերների առջև։ Սա երեխայի մեջ կարող է առաջացնել թերարժեքության զգացում, և երեխան կարող է ներամփոփ դառնա, և ինքնադրսևորումը արդեն լինի ավելի ցածր։ Շատ ծնողներ նաև ստիպում են մարզվել երեխաներին, որովհետև իրենց երազանքն է եղել, բայց շատ երեխաների համար այդ մարզաձևը կարող է լինել ոչ թե իրենց սրտի ցանկացածը, այլ իրենց կյանքի ամենավատ գործողությունը, որը երբևիցե պետք է անի, ուստի մի ստիպեք երեխաներին, որպեսզի նրանք անպայման զբաղվեն ձեր ուզած մարտարվեստով։ Պահպանեք երեխայի քնի, սնունդի և հանգստի ռեժիմը։ Սա նույնպես շատ կարևոր քայլ է ձեր կողմից, որպեսզի դուք օգնեք երեխաներին, որպեսզի նրանք հետևեն այս ռեժիմին, որ իրենց մարմինները պատրաստ լինի մարզումներին։ Սովորեցրեք նաև վերջի ամենակարևոր քայլը, որ ուժը դա պատասխանատվություն է, երբ որ իրենք ուժեղանում են, երբ որ իրենք ձեռք են բերում այդ հնարավորությունը, հասկանան, որ դա պատասխանատվություն է իրենց համար։ Շնորհակալություն։